Բարի երեկո, հարգարժան հեռուստատիտողներ, Փակագիծն է եթերում։ Այսօր քաղաքական, ֆինանսական, տնտեսական եւ այլ ականներով որակվող վայրի վերումների մեջ շինարարության ոլորտը առավել եւս մեր մարզմին առնչվող ոլորտը շինարարությունը շարունակում է մնալ ուշադրության կիզակետում։ Այնպես որ կարծում եմ տրամաբանական է, որ այսօր Փակագծի տաղավարում ես հյուրընկալել եմ Շիրակի մարզպետարանի աշխատակազմի քաղաքաշինության վարչության պետ Ալբերտ Մարկարյանին։ Բարի երեկո, պարոն Մարկարյան, եւ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Մարկարյան, առաջարկում եմ այսօր խոսել մարզի շինարարության զարգացման ռազմավարության, ներդրումային կառուցապատման ծրագրերի, ինչպես նաեւ նորակառույց շինությունների շուկայի գոյացման ու շուկայական հարաբերությունների մասին։ Կարծես թե մեր մարզում քաղաքաշինության ոլորտում կտրուկ շրջադարձ եղավ անցած տարվա հունիսի 12-ի կառավարության արդագնան նիստը, որը տեղ ունեցավ Գյումրի քաղաքում, եւ ընդունվեցին մի շարք հայեցակարգային որոշումներ, որով զարգեր տրվում շինարարական աշխատանքներին, ինչպես նաեւ լուծվում էր մեկընդմիշտ անօթևան ընտանիքների բնակարանային ապահովման խնդիրը։ Իհարկե ծրագիրը մի քանի տարվա համար էր կազմված եւ մինչեւ 12 թվականը, այո, մինչեւ 12 թվականը, եւ 2009 թվականի բյուջեն արդեն իսկ կազմվեց այդ հայեցակարգային որոշումները հիմք ընդունելով, որ այդ հիմնախնդիրները լուծվելու են։ Պետք է նշեմ, որ 2009 թվականի pedagogan բյուջեով բավականին մեծ ներդրումներ էր կատարվելու մեր մարզում, Շիրակի մարզում ընդհանուր բոլոր ֆինանսավորման աղբյուրներով քաղաքաշինության ոլորտում ներդրվելու էր ավելի քան 12 միլիարդ դրամ գումար, 12.5 միլիարդ դրամ գումար, որից 7.5 միլիարդ դրամը միայն pedagogan բյուջեի միջոցների հաշվներ ու տվելու էր բնակարանաշինության ոլորտին, թե ընդհանրապես։ Ոչ միայն, ընդհանրապես հատկանշական է, որ այդ գումարի մեջ բնակարանաշինության համար առանձնացված գումար առանձնագի չկար, ընդամենը 150 միլիոն դրամ գումար Մարալիգի կիսակառույց բնակելի տների կառուցման համար եւ 2.5 միլիարդ դրամ վգայագրերի տրամադրման համար։ Իսկ բնակարանաշինությունը, ինչպես գիտեք, այլ մեխանիզմով է տեղի ունենում, pedagogan բյուջեից մեծ գումարներ չեն հատկացվում, այնտեղ այլ մեխանիզմ է գործում, այսինքն մասնավոր կազմակերպությունը, որը շահել է այդ մրցույթը, իր սեփական միջոցներով կառուցելու է բնակարաններ, հետո դրանք վաճառելու է պետությանը։ Պետությունը պարզապես մեր կառավարությունը տալիս է կանխավճար։ Այնպես որ այդ գումարները, բացի բնակարանաշինությունից, այդքան մեծ գումարներ էր ներդրվում մեր մարզում 2009 թվականին։ Դժբախտաբար պետք է նշենք, որ ֆինանսատնտեսական ճգնաժամը նաև մեզ վրա ազդեց, մեր մարզի հատկապես քաղաքաշինության ոլորտում որոշակի խնդիրներ են առաջացել եւ որոշակի օբյեկտների համար նախատեսված գումարները կասեցվում են մինչեւ 4-րդ եռամսյակ, առայժմ որոշ օբյեկտներ չեն ֆինանսավորվի, դրան շինարարությունը չի սկսում։ Հեռուստատիտողի համար ճշտենք, որ այդ որոշ օբյեկտների մեջ չեն մտնում բնակարանները։ Այո, բնակարանաշինության եւ բնակարանների գնման վկայագրերի տրամադրման ծրագրերին այս խոսքերը չեն վերաբերվում։ Լավ, հեռուստատիտողներին հիշեցնեմ, որ մենք աշխատում ենք ուղիղ եթերում եւ դուք ձեզ հետաքրքրող հարցերով կարող եք զանգահարել 51754 31754 59002 հեռախոսահամարներով։ Դուք այդ հեռախոսահամարները տեսնում եք էկրաններին, ինձ հուշում է հաղորդման ռեժիսորը, իսկ ես շարունակեմ մեր զրույցը պարոն Մարկարյանի հետ։ Պարոն Մարկարյան, ճիշտ է, հավալի է, որ տարբեր այսպես կառույցների համար տրամադրվող ֆինանսական միջոցները սառեցվել են, չնայած 4-րդ եռամսյակ եք ասում, 4-րդ եռամսյակը կարծում եմ արդեն շինարարության համար ոչ բարենպաստ եղանակ է եւ կմնա մինչեւ հաջորդ տարի, այսպես։ Գուցե։ Գուցե։ Լավ,
Այնուամենայնիվ մեզ ամենահետաքրքրողը շարունակում է մնալ բնակարանային շինարարությունը եւ ինչպես հավաստիացնում են կառավարությունում այս ոլորտին առնչվող գումարների որևէ այսպես լումա չի պակասել։ Ոչ միայն չի պակասել, նշեմ, որ եթե այլ ոլորտի օբյեկտների որոշակի գումարներ սառեցվում են, ընդամենը 15 օր առաջ տեղի ունեցած կառավարության որոշմամբ 2 միլիարդ դրամ գումար հատկացվեց հենց Գյումրիի բնակարանաշինության ծրագրին, որպես կանխավճար հատկացվեց Գլենդելհիլս կազմակերպությանը, այսինքն նպատակուն էր խտանել շինարարական աշխատանքները, այնպես որ մեր մոտ մտավախություն չկա, որ բնակարանաշինությունը կարող է հանգարց տանդաղ տեմպերում ընթանալ կամ այսինքն ինչ նախատեսված էր, հենց այդպես ընթանում է։ Այո։ Լավ, առավել հանգամանորեն խոսենք ծրագրի մասին եւ ինչ փուլում է այժմ այդ ծրագիրը։ Ուրեմն ծրագիրը իրականացվելու է 2 տարվա ընթացքում, այս առաջին փուլը բնակարանաշինության ավարտվելու է 2010 թվականի դեկտեմբեր ամսին, շահագործման է հանձնվելու միայն Գյումրի քաղաքում 2300 բնակարան։ Այդ ընթացքում իհարկե մարզի մյուս բնակավայրերում նույնպես տեղի ունենալու շինարարություն, բնակարանաշինություն, այդ մասին քիչ է դու։ Փուլերով այս պահին մի քանի շենքերի, ավելի քան 8 շենքերի փոսորակներ են փորված եւ ամսի 1-ից սկսվելու են բետոնացման աշխատանքները եւ ըստ Գլենդելհիլս կազմակերպության ներգայացուցի հավաստման այս տարի շահագործման է հանձնվելու 1320 բնակարան մինչև տարեվերջ մուշ 2 թաղամասում։ Արդեն նախահաշվային աշխատանքները, այդ տարածքը նախապատրաստելու աշխատանքները սկսվել են։ Տարածքը նախապատրաստված է, այո, հարթեցված է, մի քանի շենքերի փոսորակներ փորված է, կրկնում եմ, նախագծերը նույնպես պատրաստ են, որոնք քաղաքաշինության նախարարության հետ այս պահին քննարկվում են, թե քանի հատ 1 սենյակ, քանի հատ 2 սենյակ եւ այլն ստրուկտուրան ինչպեսի պետք է լինի։ Այնպես որ մեծ հույս ունենք, որ մինչև տարեվերջ այդ 1300 բնակարանը կհասնի։ Իսկ պարոն Մարկարյան, հաշվարկված ինչքանով դա կթեթևացնի անօթևանության խնդիրը մեր մարզում։ Իհարկե հաշվարկված է հենց բնակարանային հայեցակարգը, որ ընդունվեց, անօթևան ընտանիքներին բնակարանով ապահովելու հայեցակարգը, այնտեղ նշված էր եւ այժմ այդ գրաֆիկով է գործը իրականացվում։ Գիտեք, որ Գյումրի քաղաքում կա ավելի քան 4000 անօթևան ընտանիքներ, այս ծրագրով 2300 ընտանիքներ առաջիկա 2 տարվան, այսինքն այս տարի եւ մյուս տարի ապահովելու են բնակարանով, եւս 1000 բնակարան է կառուցվելու բնակարանաշինության ծրագրով, դա հավանաբար կլինի 2011 թվականին։ Ինչպես նաև այս 2-3 տարիների ընթացքում զուգահեռ գործելու է բնակարանների գնման վկայագրերի տարածման ծրագիրը, եւ այս 2 ծրագիրը միասին մինչեւ 2012 թիվը ինձ թվում է ռեալ է, որ այդ 4000 այսինքն նախագահի նախընտրական, այսպես խոստում ասեմ, թե ծրագիր իրականություն կդառնա, տեսանելի է, որ իրականություն կդառնա։ Լավ, պարոն Մարկարյան, ոչ ձեզ համար, ոչ հանրության համար քաղցնիկ չէ, որ ՓԿՎ-ն այնքան էլ չի արտարացնում իրեն, եւ շատ ընտանիքներ, եթե սկզբում ոգևորված, վերցնում էին այդ թուղթը, հա, փաստաթուղթը մասնակցելու այս ծրագրին, այնուամենայնիվ չէին կարողանում իրացնել եւ վերջին հաշվով հետ էր վերադարձվում եւ ամեն ինչ մնում էր ինչպես կար։ Որոշակի փոփոխություններ կամ ես չգիտեմ այլ ծրագրեր կան այս առումով։ Միայն այն փաստը, որ այս տարի վկայագրերին վկայագրերի տրամադրման ծրագրին մասնակցելու ցանկություն են հայտնել ավելի քան 700 գյումրեցի անօթևան ընտանիքներ, այն դեպքում, երբ պետական բյուջեով նախատեսված գումարը կբավարարի մոտ 200-250 ընտանիքների վկայագիր տրամադրելու համար։ Միևնույն ժամանակ նշեմ, որ մենք դիմումների ընդունման ժամկետը սահմանափակել էինք,
որ այդ օրվանից հետո շարունակ դիմում են քաղաքացիները վկայագիր ստանալու համար, սակայն դիմումները այլևս չեն ընդունվում։ Այսինքն այն փաստը, որ այդքան շատ մարդիկ ցանկանում են այսօր ձեռք բերել վկայագրեր, ցույց է տալիս, որ դեռ այդ ծրագիրը կենսունակ է եւ գործում է։ Լավ, այդ դեպքում ինչով պատճառաբանենք, ուզի այլևս խույսներն են կտրել, որ հնարավոր է, որ բնակարանաշինության ծրագիր իրականացվի եւ հույսները չեն կործրել, պարզապես ինձ թվում է, քանի որ նախորդ 3 տարիներին շահառուների քանակը խիստ սահմանափակ էր, ընդ որում սահմանափակված էր 2004 թվականի մարտի 1-ի հերթապահով, որից դուրս էին մնացել ավելի քան 2000 ընտանիքներ։ Այս տարվա ծրագրով բոլոր շահառուներին, այսինքն բոլոր անօթևան ընտանիքներին թույլատրվեց մասնակցել ծրագրին եւ այդ 2000 ընտանիքներից այն մարդիկ, ովքեր վերջին 2-3 տարիներին ցանկանում էին ծրագրին մասնակցել եւ դրա հնարավորությունը չունեին, այս տարի ունեին։ Դրա համար նրանց քանակը բավականին շատացել է։ Բայց նաեւ կար փաստը, կարծում եմ կա, հիմա էլ կա, այդ ԲԳՎ-ի այսպես արժեքը եւ շուկայական կները չէին համապատասխանում միմյանց։ Դա միշտ այդպես է, որովհետեւ վկայագրերի տրամադրման ծրագրին զուգահեռ հենց մարդկանց ձեռքերին հայտնվում են վկայագրերը, շուկան միանգամից արձագանքում է եւ որոշակի արժեքների բարձրացում է տեղ ունենում։ Միայն նշեմ, որ այս տարի բավականին մեծ է արժեքը, 1 մետր քառակուսու համար նախատեսված է 121,100 դրամ։ Այսինքն սա ևս նպաստ է։ Այո, անցած տարին տամեն 96,000 դրամ էր։ Անցած տարվա ծրագրին, եթե հիշում եք, տարեվերջին գումար հատկացվեց, արդագնանիստի ժամանակ գումար հատկացվեց մոտ 270 միլիոն դրամ եւ ընդամենը 44 ընտանիքի հնարավորություն եղավ տրամադրել վկայագրեր, նրանցից 35-ը ձեռք բերեցին բնակարաններ, այսինքն մոտ 80%-ը իրացվեց։ Այնպես որ ծրագիրը գործում է եւ կենսունակ է, մարդիկ ցանկություն ունեն եւ ձեռք են բերում բնակարաններ։ Իսկ հետաքրքիր է, վերլուծություններ արվել են այս ֆինանսական, ֆինանսատնտեսական ճգնաժամի հետ կապված խոսակցություններ, բավականին այսպես հիմնավոր խոսակցություններ ծավալվեցին, որ բնակարանների, տների շուկայական կները անկում են ապրելու։ Ուսումնասիրել եք շուկան։ Ոչ, մենք շուկան չենք ուսումնասիրում, պարզապես կառավարության որոշման հաստատված կարգով շուկան ուսումնասիրում եւ շուկայական արժեքները տալիս է կատաստրի պետական կոմիտեն։ Այնուամենայնիվ դուք էլ տեղյակ կլինեք, կարծում եմ։ Նման ուսումնասիրություն, ճիշտ ասած, մեր մոտ չի կատարվում, պարզապես գիտենք, որ ֆինանսական ճգնաժամից հետո, սկզբից հետո անշարժ գույքի արժեքը ընդհանրապես անգում է ապրել։ Չնայած ես չեմ կարծում, որ Գյումրի քաղաքում տների արժեքները կգնեն, հատկապես որ զուգահեռ կտրամադրվի վկայագրերը, որովհետև Գյումրի քաղաքում միշտ տան անջարգը ավելի մեծ է եղել, քան այլ բնակավայրերում, հասկանալի պատճառներով, այո, երկրաշարից հետո բնականաբար 7-8000 ընտանիքներ բնակվում են տնակներում, որոնց մի մասը երկրաշարից են անօթևան, մի մասը ոչ երկրաշարից, բնականաբար պահանջարկը մեր մոտ ավելի շատ։ Շուկան կարգավորվում է պահանջարկով։ Լավ, պարոն Մարկարյան, հիպոթեկային այսպես վարկավորման մասին ինչ կասեք, մի պա եղավ, որ բավականին աշխուժացավ այս գործելակերպը, այս գործընթացը, բայց ի՞նչ է նկատել, հենց դրա համար էլ կառավարության որոշման փադուկ ֆիքսվեց վկայագրերի տրամադրման ծրագրի կարգում, որ քաղաքացին կարող է նաև վկայագիրը օգտագործել զուգահեռ հիպոթեկային վարկ վերցնելով միասին գնի բնակարան, այսինքն այդ աշխուժությունը հիպոթեկային վարկերի տրամադրման բերես նաև դրան, եւ մենք փորձ ունենք, որ մեր քաղաքացիներից մի քանիսը, որոնք ստացել էին վկայագրեր, օգտագործեցին նաև հիպոթեկային վարկը եւ ձեռք բերեցին ավելի լավ, ավելի շքեղ բնակարաններ։ Իսկ այս պահին գործում է։ Այս պահին իհարկե գործում է, բայց գիտեք, ամբողջ հանրապետությունում նաև աշխարհում, որ հիպոթեկային վարկերի տրամադրումը շատ հիմա քիչ է, առանձնահատուկ դեպքերում են տրամադրում, սակայն կառավարության որոշումը մնում է ուժի մեջ, եթե քաղաքացին ցանկանա եւ իրեն տրամադրեն բանկերի հիպոթեկային վարկ, ի՞նչ կարող է ձեռք բերել։
Լավ, առաջարկում եմ խոսել Կումայրի արգելոց այդ տարածքի մասին, որովհետև բավականին հիմնավոր քննարկվել է նաև այս հարցը կառավարության նիստերում եւ փոխվարչապետի այցն էլ դա հավաստեց։ Մեկ անգամ եւս մանրամասն ինչ ծրագրեր կան կապված այս տարածքի հետ։ Ծրագրերը քննարկման փուլում են, գիտեք, որ Արդագնա նիստի ժամանակ առաջին հարց բարձրացվեց Կումայրի արգելոցի վերաբերյալ, հուշարձանների պահպանման, սպասարկման, շահագործման, նաև հատուկ կարգավորման կոդիներ ստեղծելու մասին, եւ այս գործընթացը քաղաքաշինության նախարարությունում գնում է, որբիսի եւ Կումայրի արգելոց թանգարանի կարգավիճակի հարցը լուծվի, անկախ ենթագայությունից դառնա որպես սուբյեկտ և հատուկ կարգավորման կոդիների, որտեղ քաղաքաշինական գործունեություն իրականացնելը կտարբերվի սովորական այլ տարածքներից, այլ բնակավայրերից։ Այնպես որ այս ծրագիրը ընթացքի մեջ է և այն երբ ավարտուն տեսք կստանա, ինձ թվում է, որ բավականին շահավետ կլինի մեր քաղաքի կենտրոնի հուշարձան կառույցների համար։ Այս ծրագրում մի կետ առավել հետաքրքրեց ինձ, որ եթե այս տարածքում գտնվող շինությունը համարվի պետական սեփականություն, իտալական կառավարությունը պատրաստ է ներդրումներ կատարել։ Խոսքը այլ բանի մասին է, խոսքը ընդամենը Աջեմյան 2-ս և 4-2-ս շենքերի մասին է, որը նախատեսվում է վերակառուցել որպես Աջեմյան 2-ը, այսինքն բնակելի շենքերն Աջեմյան 2-ս եւ Շչորսի 2 շենքերը։ Եթե այս շենքերը, խոսքը նրա մասին է, որ եթե դառնա պեդագոգ սեփականություն, ապա իտալական կազմակերպություն, իտալական, որը պատրաստ է ներդրումներ կատարել մոտ 1 միլիոն եվրոյի չափով, որպեսզի այդ շենքերը դառնան մշակութային կենտրոն, խոսքը երկրագիտական թանգարան, պատկերասրահ, մարզային գրադարան, դրանց մասին է։ Այսինքն հենց այդ շենքերի մասին է։ Հենց այդ շենքերի, կոնկրետ շենքերի մասին է, եւ այժմ էլ քաղաքապետարանում ընդառնում է գործընթացը, որպեսզի այդ շենքերը նվիրաբերվեն Հայաստանի Հանրապետությանը, որպեսզի իտալացիները կարողանան այդ ներդրումները անել և մեր քաղաքի համար կդառնա մշակութային լավ կենտրոն, որտեղ տեղակայված կլինեն մի քանի կազմակերպություններ։ Լավ, պարոն Մարգարյան, հասկանալի է բյուջեի այսպես պետական ներդրումները ոլորտում, այլ կազմակերպություններ ու միջազգային թեկուզ մասնավոր ներդրումներ անելու են, անում են ծրագրեր կան։ Իհարկե, հիմա մեծ ծրագրեր են տանում, օրինակ համայնքների գազաֆիկացման, ԻՖԱԴ-ի կողմից են դրանք ֆինանսավորվում և մարզի 19 համայնքներում այս տարի իրականացվելու են գազաֆիկացման աշխատանքներ, կապալառու կազմակերպությունների ընդրության մրցույթները տեղի ունեցան, Շիրակի մարզբետարանում տա կազմակերպվեց ԻՖԱԴ-ի ներկայացուցիչների մասնակցությամբ, ընդրվել են կապալառու կազմակերպությունները և շուտով կսկսվեն շինարարությունները, բավականին մեծ գումար է ներդրվում այդ աշխատանքների վրա։ Զուկայր ընդառնում է սոցիալական ներդրումների հիմնադրամի 3-րդ վարկային ծրագիրը։ Մեր մարզում այս պահին 7-8 կառույցներ կառուցվում են, դրանց մեջ կան և դպրոցներ, մարզադահլիճներ, ճրագծեր, մի խոսքով ծրագիրը ընդառնում է։ Զուկայր ընդառնալու է գերմանական վարկի ծրագիրը 4 համայնքների՝ Գյումրիի, Ախուրյանի, Ազատանի և Մարալիգի ինժեներական ցանցերի, ճրագծերի, կողագծերի հիմնանորոգման աշխատանքները։ Նաև ոռոգման ցանցերի շինարարական աշխատանքների մեկնարկն է տրվել հազարամյակի մարդարավերներ ծրագրով 14 համայնքների տարածքներում, հիմնականում Շիրկարնալի, ուրեմն
այն համակները, որտեղով ասում է շիր կանալը, իրականացվելու է ոռոգման համակարգերի վերականգնում, վերակառուցում։ Նաև ճանապարհաշինության ծրագրեր են նախատեսվում այս տարի իրականացնել համաշխարհային բանկի վարկի միջոցներով, մի քանի միջհամայնքային ճանապարհներ հիմնանորոգվելու են։ Այնպես որ զուգահեռ պետական բյուջեին նաև բավականին շատ ներդրումային ծրագրեր կան մեր մարզում։ Լավ, ինչ կասեք կիսակառույցների մասին։ Ուրեմն գիտեք, որ վերջին 3 տարիներին մարզի գյուղական բնակավայրերում իրականացվում էր կիսակառույց բնակելի տների շինարարություն, և յուրաքանչյուր տարի 20-ից մինչև 50 եղել է 55 կիսակառույց բնակելի տներ են կառուցվել։ Այս տարի այլ ծրագիր է որտեգրվել գյուղական բնակավայրերում։ Մենք ունենք 529 նանոտև անընդանիքներ 42 գյուղական համայնքներում, որոնց մի մասում իրականացվելու է շինարարություն, մի մասում տրամադրվելու են ՎԳԱ-գրեր։ 31 համայնքներում, որտեղ 10-ից պակաս անոտև անընդանիքներ կան, արդեն իսկ մեկնարկել է ՎԳԱ-գրերի տրամադրման ծրագիրը, և մենք 100 քաղաքացիներից ստացել ենք բնակարանային գործերը և ուղարկում ենք նախարարություն, որպեսզի նրանց տրամադրվեն ՎԳԱ-գրեր։ Այսինքն 10-ից պակաս անոտև անընդանիքներ ունեցող համայնքներում բոլորին առանց բացառության այս տարի կտրամադրվեն ՎԳԱ-գրեր և մարդիկ ձեռք կբերեն բնակարաններ։ Իսկ 10-ից ավել անոտև անընդանիքներ ունեցող համայնքներում, դրանք թվով 11-ն են, իրականացվելու է բնակարանային շինարարություն, Կապալառու կազմակերպության ընդրության մրցույթը տեղի ունեցել, նույն Glendale Hills կազմակերպությունն է այդ աշխատանքներն իրականացնելու, և վերջին խորհրդակցության ժամանակ ներկայացիչը հավաստեց, որ այդ աշխատանքները ևս կսկսվեն, պարզապես Գյումրի աշխատանքները ուզում են սկսել հունի մեջ գծել, հետո միայն անդրադառնալ գյուղական բնակավայրին։ Այնտեղ ծրագիրը նույնպես գործելու է 2 տարի, մինչև 2010 թվականի դեկտեմբերի վերջ։ Այո, այսպես առաջնահերթ է ինչ խոսք անոթևանների խնդիրը, սակայն համաձայն ենք, որ կան մարդիկ, ովքեր պայմանականորեն, ասենք, տանիք ունեն գլխավերևում, բայց այդ տանիքը շատ խախուտ է, և ցանկացած պահի նրանք ևս կարող են հայտնվել անոթևանի կարգավիճակում։ Խոսքս վթարային շենքերի մասին է, ինչ ճակատագիր է ունենալու, և արդյոք քնալով վտանգավոր չի դառնում այդ շենքերում շարունակել ապրել։ Ճիշտ եք նկատում, իհարկե վտանգավոր է դառնում, և մենք միայն Գյումրի քաղաքում ունենք 101 վտարային բնակելի շենքեր, ևս 20 բազմաբնակարան բնակելի շենքեր։ Տարբեր վտարայնության աստիճանի խոսքը երրորդ չորրորդ աստիճանի վտարայնության մասին է, որոնց ամրացում վերականգնումը pedagogan հոգադրության առարկա է։ Ոսկե դրանց մասին է, մարզում ունենք 121 շենքեր, և ընդհանրապես հանրապետությունում նմանատիպ շենքեր շատ կան, ոչ միայն աղետի գոտում, այլ նաև այլ բնակավայրերում, որտեղ աղետ տեղի չի ունեցել, խոսքս երկրաշարժի մասին է։ Եվ պետք է նշել, որ դժբախտաբար վերջին 3-4 տարիներին pedagogan բյուջեից կամ այլ ներդրումային ծրագրերով ամրացման վերականգնման համար գումարներ չեն նախատեսվում։ Այժմ մեր կառավարությունը որտեգրել է մի քաղաքականություն, որ առաջին հերթին պետք է լուծել երկրաշարժ անոթև անընդանիքների հիմնախնդիրը, հետո միայն անդրադառնալ ամրացման վերականգնման խնդիրներին, և այս պահին քաղաքաշինության նախարարությունում մշակվում է համապեդագոգական ծրագիր ամբողջ հանրապետության տարածքում վտարային շենքերի ամրացման վերականգնման համար։ Ինձ հիշեցնում են, որ մենք հեռախոսազանգ ունենք, լսենք հեռուստադիտողին, կշարունակենք։ Ալո, այո, բարևձեզ։ Բարևձեզ։ Ուզում եմ ձեր հաղորդաշարը։ Շնորհակ։ Ուզում եմ ձեր պարոն Մարկալյանին։ Պարոն Մարկալյան, շատ կուզենայինք իմանայինք սենքերբ եք բաժանում պրգվել այդ բան էլի, պրգվել։ Առաջին
վկայագրերի տրամադրման հանձնաժողովի առաջին նիստը տեղ ունեցավ 3 քաղաքաշինության նախարարությունում և մեր մարզից տրամադրվեց մեկ ընտանիքի վկայագիր, որը կառավարության որոշմամբ դեռևս անցած տարի կառավարության որոշմամբ ֆիքսվել էր, որ այդ ընտանիքին այս տարվա ծրագրից պետք է հատկացնենք վկայագիր, և դա տեղի ունեցավ։ Այս առաջիկա 1-2 օրը վկայագիրը կուղարկվի Գյումրի և կտրամադրենք այդ ընտանիքին։ Իսկ ինչ մենում է վերջին ծրագրին մասնակցած բոլոր 700 ընտանիքներին, որոնց գործերը մենք ուղարկում ենք նախարարություն, պարզապես դեռևս լրիվ չենք ստացել կատաստրի պետական կոմիտեից հարցումների պատասխանը նրանց սեփականություն ունենալու վերաբերյալ, որը որ ստանում ենք կատաստրի պետական կոմիտեից, անմիջապես կծում ենք գործերին և ուղարկում ենք քաղաքաշինության նախարարություն, բայց նախարարությունում ի տարբերություն մյուս մարզերի մեր մարզի կամ Գյումրի քաղաքի անոտևան ընտանիքների վկայագրի տրամադրումը փուլ-առ-փուլ տեղի չունենա, որովհետև եթե այլ մարզերում շատ քիչ են մասնակիցները, միանգամից բոլորին տրամադրում են, քանի որ մեր մարզում գումարի սահմանափակությունը կա և մասնակիցների բավականին մեծ քանակը, դրա համար հանձնաժողովը որոշում է ընդունել, որ բոլոր գործերը կունենա իր ձեռքի տակ, ուսումնասիրի և ըստ արդոնությունների կտրամադրեն վկայագրերը։ Դրա համար մեր մոտ մի քիչ կձգվի, մինչև քաղաքաշինության նախարարության հանձնաժողովը բոլոր 700 գործերը ուսումնասիրի, կդասավորի ըստ արդոնությունների և սկսած առաջի արդոնությունից տրամադրվեն վկայագրերը, մինչև այնքան, ինչքան գումար տրամադրված է պետական բյուջեից։ Այսինքն արդեն պատասխանեմ առաջիկա 1 ամսվա ընթացքում փաստորեն արդեն պարզ կլինի, թե դիմողներից ովքեր պիտի ստանան և ովքեր դուրս են մնում, բայց հետո շարունակելու միտում ունի ծրագիրը։ Այս տարի ոչ, այլևս չի շարունակվի, բայց նրանք, ովքեր դիմել են, կմնան հերթատուսակներում և մյուս տարվա ծրագրի համար նորից կհամարվեն շահառուներ։ Շնորհակալություն, եւս մեկ հեռախոսազանգ ունենք։ Ալո, բարև ձեզ, ես ողջունում եմ ձեր հաղորդաշարը և հարցունեմ Մաշկայրյանին, ինչ է լինելու բուրվարային հարտանիքների ճակատագիրը այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այս խնդրով շատ անգամ են մեզ դիմում և մենք բազմատիվ անգամ հարցը բարձրացրել ենք քաղաքաշինության նախարարությունում, այս մասին գիտեն և մեր յուրաքանչյուր բյուջետային հայտում ընդգրկվում են շենքերի տանիքների հիմնանորոգման խնդիրները։ Նաև պետք է նշեմ, որ տանիքների հիմնանորոգում ընդգրկված են նաև Հայաստանի Հանրապետության նախագահի խոստումների շարքում, որոնց մեծ ուշադրություն է դարձնում կառավարությունը այդ խնդիրների լուծման ուղղությամբ։ Ինձ թվում է, որ առաջիկայում, եթե ոչ այս տարի, անպայման մյուս տարի գումարներ կտրամադրվեն հարթ տանիքներին, ընդհանրապես այն տանիքների համար, որոնք քայքայման եզրին են և հիմնանորոգման կարիք ունեն։ Այս տարի պարզապես այս ֆինանսատնտեսական ճգնաժամը գուցե թույլ չտա այդ ներդրումները իրականացնել։ Լավ, պարոն Մարկարյան, ինչ խոսք, երբ մեր քաղաքում, մեր մարզում ընդհանրապես քարը քարին է տրվում, սա ողջունելի է, բայց քաղաքի զարգացման կոնկրետ ծրագիր կա և ինչպես է զարգանալու այն։ Այս պահին Շիրակի մարզբուդարանում կազմում են տարապես մարզի զարգացման, առաջիկա 4 տարիներին մարզի զարգացման ծրագիրը, բնականաբար առուձի բաժինը գնում է Գյումրի քաղաքին, ժամկետ է տրված մարզբուդարանին առաջիկա 2-2.5 ամսում այդ ծրագիրը կկազմվի, որին մասնակից կլինեն բոլոր թե հասարակական կազմակերպությունները, թե համայնքները,
բոլոր շահագրգիր կողմերի ներկայությամբ ծրագրի քննարկվի կուղարկվի կառավարության հաստատմանը։ Եվ այդ ծրագիրը իր մեջ կներառի ինչպես Գյումրին, այնպես էլ մարզի մյուս բնակավայրերը և բոլոր ոլորտները. կրթություն, առողջապահություն, քաղաքաշինություն, գյուղատնտեսություն, այնպես որ համալիր ծրագիր է կազմում։ Իսկ ինչպիսին եք տեսնում ձեր ոլորտի հետ կապված։ Մեր ոլորտի հետ կապված խնդիրները բավականին շատ են, գիտեք որ թե կրթությամբ դրան զուգահեռ բնականաբար թե դպրոցների հիմնանորոգման, մարզադահլիճների կառուցման, ջերմության համակարգերի անցկացման, թե մարզական օբյեկտների մենք բավականին շատ ունենք, որոնք շինություններ չունեն, դրանց կառուցման, առողջապահական օբյեկտների, մշակութային բավականին շատ օբյեկտներ ունենք, իհարկե բոլորն էլ կարևոր են և չի կարելի մեկը մյուսից ստորադասել։ Լավ, լսենք հեռուստատիտողին, կշարունակենք։ Ալո, ալո, այո, բարևձեզ, բարևձեզ, ես ողջունում եմ ձեր հաղորդաշարը և մի հարց ունեմ։ Համեցի։ Ինչ է լինելու Ջիվանի 91 նախկին Պիոներ պալատի շենքի ճակատագիրը։ Շնորհակալություն։ Նախկին Պիոներ պալատի շենքը Կումարի արգելոց թանգարանի շենքերից է, գտնվում է քաղաքապետարանի հաշվեքշռում, համայնքը որպես իր սեփականություն ինքն էլ կորոշի դրա ճակատագիրը։ Այսքան։ Լավ, պարոն Մարկարյան, որոշ ժամանակ առաջ շատ հիմնավոր խոսվում էր նոր արդիական շինանյութով կառուցվող շենքերի մասին։ Ինչ եղավ այս խոսակցությունները, մինչև ուր հասան և կանգնեցին, մնացին որպես խոսակցություններ, թե արդեն մարմին են առել, ինչ ընթացքում է։ Գիտեք, որ փորձնական երկու տեղերում կառուցվեցին, և Գյումրի քաղաքում մեկ բնակելի տուն կառուցվեց, Ախուրյանում 6 բնակելի տներ այդ կոնստրուկցիաներով, պարզապես սրանք փորձարարական ծրագրեր էին և ուսումնասիրվում էր, թե շուկան արդյոք այդպիսի բնակելի տների համար պահանջարկ կա, և մյուս կողմից ուսումնասիրվում էր դրա արժեքը, արդյունավետությունը, կառուցման ժամկետները, այնպես որ ճիշտ ասած այս խնդիրը կարգավորելու է շուկան, ոչ թե պետական միջամտության, պետական հոգալության խնդիրը, այլ կա կոնստրուկցիա, որով կառուցվում է բնակելի տուն կառուցողը կա, եթե առաջարկը լինի այդ բնակարանները գնելու, խնդիր չկա, շատ արագ բավականին մեծ թվով բնակելի տներ կառուցելու։ Բայց դեռևս շուկան է կարգավորելու այդ արագությունը։ Դեռևս որևէ բան չենք կարող ասել։ Կենսունակ էին դրանք մեր պայմաններում, կամ բնակիչները գոհ են, դժգոհ են, դեռևս չգիտենք, բնակիչները գոհ են, որովհետև որևէ մեկը դեռ չի ապրել, դրանց մեջ չի շահագործել, պարզապես բնակելի տունը կառուցվել է և վերջ։ Շահագործման ընթացքում բնականաբար նոր ի հայտ կգա այդ տան առավելությունները կամ թերությունները։ Ինչու չի շահագործվում։ Որովհետև որևէ մեկը դեռևս չի գնել այդ տները։ Հայտարարվել է, սակայն ցանկացող չի եղել։ Սա զուտ մասնավոր երևույթ է, մասնավոր կազմակերպությունը իրեն համար կառուցել է բնակելի տուն, վաճառում է, եթե որևէ մեկը գնի, նորից պահանջարկ կառաջանա, նորից կկառուցվի։ Դեռևս այդպես մնում են այդ շենքերը։ Լավ, պարոն Մարկարյան, արդեն մուշ և անի թաղամասերում, ինչպես նշեցինք, մեկնարկել են նախապատրաստական աշխատանքները և այս շինարարական մասնակետ, շինարարության ոլորտում մասնակետներ են հայտագրում, կադրերի պակաս ունենք մենք։ Այս պահին կադրերի պակաս չկա, պարզապես Glendale Hills կազմակերպությունը առայժմ հավաքագրում, հերթագրում է մասնագետներին, գիտեք, որ այս տարի արդագնա աշխատանքի մեկնողների թիվը բավականին սահմանափակ է և շատ-շատերը լավ վարպետներ, մասնագետներ մնացել են քաղաքում, մարզում և բոլորն էլ աշխատանք են փնտրում, և ավելի քան 2000
մարդիկ արդեն իսկ հեշտագրվել են կելենդելիս կազմակերպությունում, կմեկնարգի աշխատանքները և յուրականչուր մասնագետ իր աշխատանքը կգտնի, դրանից հետո միայն կզգացվի, իմ կարծիքով մասնագետի աշխատուժի պակաս չի լինի մեր քաղաքում։ Եվ ինչ կարծիք եք, այդ ֆինանսական ճեղքվածքը, որ պիտի առաջանար այն ընտանիքների բյուջեներում, որոնք այսպես պարբերաբար դուրս էին մեկնում աշխատելու, կփակվի այստեղ աշխատելով, թե այդ կան աշխատատեղեր չի լինի, որ բոլորը զբաղված լինեն։ Եթե խոսքը շինարարական մասնագիտությամբ աշխատողների մասին է, ինձ թվում է բավականին շատ կլինի աշխատատեղեր Մուշ երկու թաղամասում, Անի թաղամասում, իսկ թե բյուջեի ճեղքվածքը կփակվի, թե չես, չգիտեմ, ինչքան են առաջ աշխատել, ինչքան պիտի հիմա աշխատեն, պարզապես մարդը աշխատանք կունենա, աշխատավարձ կստանա, ինչքանով դա բավարարի, աշխատավարձ կստանա, եւ այդ աշխատավարձը կարելի է համարել նորմալ, սա ենթատեքստ ասելիքիս։ Այսօր շուկայի հետ համեմատած։ Բարդարձ եք տալիս, ձեր աշխատավարձը նորմալ եք համարում ձեզ։ Դե այս հարաբերություններում նորմալ է։ Հա։ Չգիտեմ, ճիշտ ասած աշխատողին պետք է արդյունք, չէ՞, ընդհանրապես երբ մասնավորը ինքն է առաջարկում որևէ աշխատանք, այսպես հնարավորինս աշխատում է շատ էժան։ Իհարկե շուկայական հարաբերությունները, եթե հիշում եք լինսի ժամանակ, լինսի ծրագրի ժամանակ, մինչև ծրագրի սկիզբը օրինակ են բերում, սվաղը, գաջից սվաղը մեր մոտ արվում է 300-500 դրամով, լինսի ծրագրի ժամանակ 1000 դրամից պակաս չէին անում արհեստավորները, այսինքն պահանջարկը մեծացավ, գինը բարձրացավ։ Հիմա եթե աշխատուժը շատ լինի, բնականաբար աշխատավարձը ցածր կլինի, եթե կոնկրետ մասնագիտության գծով աշխատողների քանակ քիչ լինի, բնականաբար այդ մասնագիտության արհեստավորները, մասնագետները բարձր աշխատավարձ կստանան, որը հսկել բառիչեմ, այնուամենայնիվ կհետևի այսպես առաջարկի ու պահանջարկի հարաբերությանը, որևէ մեկը հսկի։ Ես գիտեմ, որ մեր շինարարներից անցած տարի, ընդհանրապես ասենք առանց ճգնաժամի, արհեստավորներ կային մեր շինարարական կազմակերպություններում, որոնք ամսական ստանում էին 500-700 հազար դրամ աշխատավարձ, իրենց կատարած գործի համահունչ։ Այնպես որ եթե հաշվենք մարդու արած աշխատանքը եւ այսինքն ներդրողը չի օգտվի այն այսպես վիճակից, որ այսօր կա ֆինանսական ճգնաժամի նկատմամբ, եթե 1 մետր քառակուսի սվաղելու համար 2 արհեստավոր կա, բնականաբար գինը կգնի եւ ներդրողը կօգտվի դրանից։ Լավ, պարոն Մարգարյան, առաջարկում եմ այսպես մեկ անգամ եւս մտովի ամփոփել ոլորտը, եւ ամենակարևորը, որ այս եթերաժամի ընթացքում պիտի հասցվի հեռուստադիտողին, որն է, մեկ անգամ եւս ամրագրենք, կամ եթե չեն խոսել այդ մասին, համեցեք։ Ամենակարևորը լավատես լինել, սպասել, որ այս դժվարությունները նույնպես անցողիկ են, խոսքս ֆինանսական տեսակետից եմ ժամի, իհարկե։ Շարունակվելու է շինարարությունը։ Իհարկե, միանշանակ։ Այնպես որ համբերությամբ սպասենք առաջին հերթին, որ անօթևան ընտանիքների հարցը լուծվելու, դա միանշանակ ամենամեծ խնդիրն է ու ամենաբարդ խնդիրն է, դրանից հետո մյուսները մի քիչ ավելի երկրորդական են, կսպասենք մինչև նրանք էլ փուլ առ փուլ կլուծվեն։ Եվ սրանով ավարտենք մեր այսօրվա հանդիպումը։ Շնորհակալություն, պարոն Մարգարյան, եւ այսպես բոլորս միասին Աստված կանչենք, որպեսզի ձեր լավատեսությունը իրոք իրատեսական լինի։ Շնորհակալություն նաեւ ձեզ, հարգարժան հեռուստադիտողներ, այս մի քանի րոպեները մեզ հետ կիսելու համար։ Մասնագետի, մարզպետարանի այսպես քաղաքաշինության վարչության պետի հետ չհամաձայնել չենք կարող, նա ավելի լավ գիտի, նա ավելի լավ է տեսնում, մեզ մնում է պարզապես հուսալ, որ շատ շուտով բոլորս տանիք ենք ունենալու մեր գլխավերևում, դե իսկ մնացածը, ինչպես ասում են, տեխնիկայի հարց է։ Փակագիծներ եթերում, իսկ փակագծում բացվում են փակագծեր։